մասին ծառայողների բարձր բարոյական մտնողական ծառայությանը մարտական հերթապահության ընթացքում ավելի զգոն լինելու մարտական խնդիրների ավելի ճիշտ կատարմանը, քանզի մեր դիմաց կանգնած հակառակորդը, ինչպես արդեն բոլորս տեղյակ ենք, հաճախակի հրադադարի ռեժիմի խախտում է տեղ ունեցել, հրադադարի ռեժիմի խախտման ընթացքում կարգապահ զինծառայողներ են կարգվել, դիմակայել նրան ու մեր զինծառայողները բարկացով, բարկապահ են ու հոգեպես համար են։ Զորամասում հիմնականում Մարտոյան համաձայն կարգատեսակի առավոտյան վերկացից միջերկում հագեցած է մարտական պատրաստության պարապմունքներով, մինչև մարտական հերթապահության ընթացքում։ Մարտական հերթապահության մեկնելուց առաջ բոլոր զինծառայողները նախապատրաստում են, անցկացվում անձնակազմի բուժզննում, անձնակազմի ընտրություն, այն զինծառայողները, որոնք որ պատրաստ չեն հերթապահություն իրականացնելու, նրանց համումներ ու առանձին աշխատանք իրականացնում։ Հիմնականում իրագնորյան միջոցառումներն են շատ հագեցած լինում, տոնական միջոցառումները, հանրակրթական դպրոցի 23, բարձր դասարանի 23, համատեղ իրականացում են սպորտ մասսաժական միջոցառումներ, համատեղ իրականացում են սպորտ մասսաժական միջոցառումներ, որը մարտական պատրաստությունը զորամասում գնահատում է լավ։ Մեր հրաձգան այդքան էլ հեռու չի, հրաձգանը օր ու գիշեր գործի մեջ է, այսպես ասած, յուրաքանչյուր զինծառայող ուսումնական փուլի ընթացքում տասնյակ անգամ հնարավորություն ունի կրակելու, մարտական հերթապահության մեկնելուց առաջ հատկապես բոլոր ստորաբաժանումները գործնական հրաձգությանը մասնակցում են, վերջերս այս կոնկրետ այս փուլի ընթացքում ենք անցկացնում նաև շուրջօրյա պարապմունքներ, որտեղ որ զինծառայողները, ստորաբաժանումները գիշերցերեք նույն թեմաներով պարապմունքներ անցկացնեն։ Տեղում տեղաբաշխվելիս կարողանում են զինվորները ինքնուրույն իրենց հատկացված փոքր երթևանցորանները տեղաբաշխվել, պատրաստ ենք անհրաժեշտ դեպքում ճշնամուն։ Իհարկե պատրաստ ենք, եթե պատրաստ չենք ճշտամուն։ Սահմանապահ զինվորի առաջնային քիչերի կարող են անում, որ ազգաբնակության անվտանգություն ապահովի, ապահովի պետական սահմանի պահպանությունը և ճշտամունքի հակառակորդի ումից ներթափանցման հնարավորություններ ունեն։ Վերջին ժամանակներից դիվերսիոն հետախուզական խմբերի ներթափանցման դեպքերը գրանցվել զինված ուժերի մոտե բոլոր հատվածներում, հիմա առավել զգոնությունը բարձրացված է կոնկրետ դիվերսիոն հետախուզական խմբերի ներթափանցման հավանականությունը կրճատելով նրանց հայտնաբերելու և հանրացում որ չասնեն։ Զինծառայողները առաջին հերթին օգտվում են գրաֆիկով նախատեսված արձակուրդներից, զինծառայողների բարոյական մթնոլորտի կայունության ապահովման ուղղությամբ իրականացում են հետևյալ միջոցառումը։ Հիմնականում հասարակական կազմակերպությունների հետ հանդիպումները շատ են լինում, այն բնակավայրեր, որոնց իրենք պահում են, որպես Չինարի, Այգեծոր, Չորաթան, Ածխաբերդ, Նորաշեն, բնակավայրերի դպրոցների սաների հետ են հանդիպում, համայնքի ղեկավարներն են հաճախակի լինում զորամասում, պատերազմի վետերաններն են հաճախակի լինում զորամասում, ընդդիմությունը ցուցաբերում, զինծառայողների հետ առանձին զրույցներ են ունենում, մենք հիմա պլանավորում ենք, ես արդեն համաձայնություն ստացել մեր ազատամարտիկների միության հետ, որ մոտակա ժամանակում երկու օրով տեղի բնակցություն ծորքել, որ մեր օրյա պատերազմ մասնակցել են, այսինքն արձակային ապահովման մասնակցել են, այն բարձրանում է զինվորների մարտական դիրքեր երկու իրականացնել, տեղում առանձնահատկությունները բարձրացնել, իրենց ուշերից պատմել, որ ավելի շատ զինվորի ոգի։